հաստատաբար պետք է ժողովրդի պարտադրանքով Նիկոլ Փաշինյանը հետ կանչի իր այդ հայտարարությունը, հրաժարվել այդ հայտարարությունից, եւ միևնույն ժամանակ հաստատի հայտարարի, որ Հայաստանն շարունակում է մնալ Արցախի Հանրապետության անվտանգության երաշխավորը։ Հայերապես ես Համոզվում եմ, դա եմ ուզում ասում, որ ինքը պետք է հավատարեմ լինի գործողանեզությանը։ Եվ այդ տարի որ շանակ եմ անել Արցախի Հանրապետության անվտանգության երաշխավորը։ Հայերապես հիմա իրանց հայտարարությունը ինչ է նշանակում, որ Հայաստանը ձեռքի է լվացել է, Ադրբեջանին փաստորեն ֆաս է տվել, քսի է տվել Արցախի մայրենակիցների նկատմամբ։ Չեմ կարող ասեմ, թե անիշխանություն է, բայց նա իշխանություն ունի, նման քաղաքականություն է վարձել։ Այսինքն իրականում հակառակ պետք է լինի, որովհետև ուրիշ բան է, որ դու ասես Արցախը քեզ մատաղ եմ անում, ուրիշ բան ասես, որ ես պատրաստ եմ միջամտել։ Դես բայն էլ ուրիշ եթերի միջոցով Նիկոլ Փաշինյանը հայտարարեց, որ Հայաստանի ներքաշվում են ռազմական գործողությունների մեջ։ Իսկ Հայաստանը ներքաշված չի, Ադրբեջանի օկուպացիոն զորքերը երկու տարուց ավել է Հայաստանի Հանրապետության տարածքում։ Իրականում Նիկոլ Փաշինյանի ոչ քարոշչության քաղաքականության մեխին չի, ուզում ասի, որ Նիկոլ իր այլընտրանքը պատերազմն է։ Ոչ թե Պողոստեն Պետրոսն եւ Մարտիրոսն, այլ այլընտրանքը պատերազմն է։ Դա համար հենց ինձ կպնե կլինի պատերազմ։ Բայց իրականում ես Նիկոլ Փաշինյան իր գործողություններով այս երկրի գլխին պատերազմ է բերել։ Եւ այս տարիները ցույց են տալիս, որ դա հենց իրոք այդպես է։ Իսկ Հայաստանը պետք է փոխի իր քաղաքականությունը։ Եթե քաղաքականությունները չեն փոխում քաղաքականությունը, մենք իշխանությունները պետք է փոխենք։ Իսկ մյուս քաղաքական ուժերը ի՞նչ են անելու։ Դուք ձեր աջակիցներին, ընտրողներին չեք քաղաքացելու իրավապահ։ Մյուսների հայտարարություններ անելով ի՞նչ իրավիճակ ենք փրկելու Արցախում, ի՞նչ ենք փոխում։ Հերթով պատասխանում, եթե դեմ չեք։ Մյուս քաղաքական ուժերի մասին դեռ բան չեմ կարող ասեմ, գիտեմ, որ մեր գերագույն մարմինը քաղաքական կոնսուլտացիաներ նախատեսում։ Սա ուղղակի ժողովրդի ընդվզումն է, ցույց ենք տալի, որ Նիկոլ Փաշինյանի վարած քաղաքականության հետ մենք համաձայն չենք։ Ինքը ինչ անում այդ տարի, որ ինքը լեգիտիմ վարչապետ է, ժողովրդն իրան ընտրել, չնայած իր նախընտրական խոստումները չի կատարել, դանավարությունը ինքը պահել է լեգալությունը, բայց կորցրել լեգիտիմությունը։ Իսկ Երևանի ընտրությունները ես հայտարարակարծիքով ցույց են տալիս, որ ինքը չունի ժողովրդի վստահություն, ինքը այլևս չի կարող ներկայացնել մեր ժողովրդին։ Դա ուղերձ է թե երկրի ներսում, թե երկրի ներսում, թե երկրից դուրս։ Բազմաթիվ անգամներ դուք հղել եք, դուք իրեն ուղիղ ասել եք, բայց դրանով ոչինչ չի փոխվում եւ այս պահին էլ Արցախում շարունակում է ծանր իրավիճակն, էլ մենք ունենք բազմաթիվ զոհեր, 26 վիրավորի մասին է մարդու իրավունքների պաշտպանը հայտնել։ Այո, վարած այս քաղաքականության արդյունքում, երբ Արցախը թողնվեց միայնակ, Ադրբեջանը դա անկալեց այդ ուղերձը եւ հարձակում գործեց Արցախի Հանրապետության վրա։ Համաձայնում եմ ձեր հետ։ Հայտարարեց, որ մարդասիրական միջանցք է բացել աճնում, այս կերպ չեն փորձում հայաթափել Արցախում։ Փորձում են իհարկե, այս դա էլ նշանակում է, միտեղից ինքը Արցախում է սկսում, իսկ ոմից ճանապար է բացում 90-ականների թվականներին, այդ մարտավարությունը օգտագործում ենք մենք։ Որպեսզի դիմադրություն չլինի ադրբեջանական զորքերին, նանջի ճանապար ենք տալիս։ Հիմա իրանք հարցակում են գործում, միևնույն ժամանակ ասում են ճանապարհը բացել են, որպեսզի հայաթափեն։ Ես սա մասին ենք զգուշացրել ենք դեռևս ամիսներ առաջ, եւ որ Հայաստանից հանկարծ որևէ մեկը չասի, որ մենք չենք կարող Արցախը փրկենք, գոնե արցախցիներին փրկենք, դա այն է, ինչ որ այսօր Ադրբեջանի հաբեկչական ռեժիմն ուզում է անել։ Իսկ այսօր ունեք ճանապարհային քարտեզ, ի՞նչ եք անելու, ի՞նչ գործողություններ, որտեղ ցանկացած կոնկրետ դրամասին թույլ տվեք չպատասխանեմ, բայց իհարկե որոշակի սցենարային պլանավորում իրականացնենք։